Սպերջենի աստվածաշնչյան ընթերցանություն ամեն երեկո, մայիսի 14։ Իր բազկի վրա է ժողովվելու իր գառնուկներին և իր գրկում կրելու է նրանց։ Եսայի 40-րդ գլուխ 11-րդ խոսք։ Ով է նա, ում մասին այս շնորհալի խոսքերը խոսվել են։ Նա բարի հովիվն է։ Ինչու է նա իր գառնուկներին իր գրկում կրում, որովհետև նա քնքուշ սիրտ ունի և ցանկացած տկարություն անմիջապես հալեցնում է նրա սիրտը։ Իր հոտի ամենափոքրերի հառաչանքները, տգիտությունն ու անկարողությունը շարժում են նրա գութը։ Որպես հավատարիմ քահանայապետ, նրա պաշտոնն է խնամք տանել տկարների նկատմամբ։ Բացի դրանից, նա արյունով է գնել նրանց, ուստի նրանք իր սեփականությունն են։ Այնպես, որ նա անշուշտ հոգ կտանի նրանց համար, ովքեր այդքան թանկ են արժեցել իր համար։ Այնուհետև նա պատասխանատու է յուրաքանչյուր գառան համար, քանի որ ուխտով պարտավորվել է չկորցնել նրանցից և ոչ մեկին։ Ավելին, նրանք իր փառքի և պսակի մի մասն են։ Բայց ինչպես հասկանանք, նա կրելու է նրանց արտահայտությունը։ Երբեմն նա կրում է նրանց թույլ չտալով չափից ավելի երկար մնալ փորձության մեջ, և նախախնամությունը մեղմորեն է վարվում նրանց հետ։ Հաճախ էլ նա կրում է իր գառներին, նրանց լցնելով իր առատ սիրով, որպեսզի նրանք դիմակայեն դժվարություններին և հաստատ մնան փորձության մեջ։ Նրանք գուցե խորը գիտելիքներ չունենան իրենց իրավիճակի մասին, սակայն նրանցից քաղցր անուշահոտություն է բուրում։ Հաճախ էլ նա կրում է նրանց պարզ հավատք պարգևելով, որի օգնությամբ նրանք հեշտությամբ բռնում են խոստումը և հավատալով դրան, բոլոր դժվարությունները հաղթահարելով վազում ուղիղ Հիսուսի մոտ։ Այդ հավատքի պարզությունը նրանց արտասովոր վստահությամբ է օժտում, որն այս աշխարհից վեր է բարձրացնում նրանց։ Նա իր գրկում է կրելու նրանց։ Ահա նրա անսահման սերը։ Մի՞թե նա նրանց իր գիրկը կվերցներ, եթե շատ չսիրեր նրանց։ Ահա նրա քնքուշ մտերմությունը։ Նրանք այնքան մոտ են իրեն, որ չեն կարող ավելի մոտ գտնվել։ Ահա նրա սուրբ հաղորդությունը։ Քրիստոսի և նրա տկար գառների միջև սիրո առանձնահատուկ փոխհարաբերություն կա։ Ահա կատարյալ ապահովությունը։ Նրա գրկում ով կարող է վնասել նրանց, նախ պետք է հովվին վնասեն։ Ահա կատարյալ հանգստությունն ու ամենաքաղցր մխիթարությունը։ Անկասկած, մենք չենք ճանաչում Հիսուսի անպատմելի սերը, ինչպես որ հարկն է։